Նավթի գների անկումը կարող է ծանր հետևանքներ ունենալ Ռուսաստանի համար։ Փորձագետները չեն բացառում, Սաուդյան Արաբիան կարող է գնային պատերազմ սկսել նավթային շուկայում։ Նավթի գինը կարող է իջնել 1 բարելի դիմաց կազմելով $50, եթե նավթ արդյունահանող երկրները OPEC Plus-ի անդամները սկսեն ավելի շատ ոսկի արդյունահանել ու մատակարարել միջազգային շուկա, խախտելով համաձայնեցված քվոտաները։ The Wall Street Journal-ի ներկայացմամբ այս մասին հայտարարել է Սաուդյան Արաբիայի նավթի նախարարը։ Դիտորդները չեն բացառում, որ նման խոսքերը ցույցիչ են, թե Ռիադը մտադիր է գնային պատերազմ սկսել շուկայի իր մասնաբաժինը պահպանելու համար։ Ավելի վաղ Financial Times-ը գրել էր, որ Սաուդյան Արաբիան պատրաստվում է դեկտեմբերի 1-ից ավելացնել նավթի արդյունահանման ծավալները, չնայած որ այդ քայլը կարող է տևական ժամանակով իջեցնել գները։ Բարբերականի տվյալներով Ռիադը մտադիր է օրական արդյունահանումն ավելացնել միջին 83,000 բարելով և 1 տարում այդ թիվը կարող է հասնել 1 միլիոն բարելի։ Հիշեցնենք, 2022 թվականին OPEC Plus-ը սահմանափակեց նավթի արդյունահանումը միջազգային շուկայում գինը բարձր պահելու համար, բայց այս տարվա ընթացքում նավթը շարունակաբար էժանանում է։ 2024 թվականի սեպտեմբերին միջին գինը կազմել է $73 1 բարելի դիմաց։ Արդյունքում ռուսաստանյան պետ բյուջեի համար ստեղծվել է ծայրահեղ ռիսկային իրավիճակ։ Հաջորդ տարվա համար ռուսաստանյան պետ բյուջեն հիմնված է այն հաշվարկի վրա, որ Urals տեսակի նավթը պետք է արժենա մոտ $70 մեկ բարելի դիմաց։ Այդուհանդերձ Սաուդյան Արաբիայի իշխանությունների կողմից դեռ չկան կոնկրետ քայլեր։ Ամերիկայի ձայնի այդ զրույցում նշել է նավթագազային ոլորտի վերլուծաբան Միխայել Կրուտիխինը։ Բայց նման սցենար չի կարելի բացառել։ Սաուդյան Արաբիան կարող է աստիճանաբար սահմանափակել նավթի արդյունահանման կրճատումը, արդյունքում կսկսի ավելի շատ նավթ արտահանել։ Հաջորդ հանգամանքային է, որ OPEC Plus-ի շատ անդամներ դժգոհ են արդյունահանման կրճատումից, որովհետև այն նավթի գները բարձր չի պահում։ Հիմա հակառակը նկատվում է գների նվազման միտում։ Քվոտաները չեն օգնում, այսինքն Դաշինքի յուրաքանչյուր անդամ կսկսի արդյունահանել այնքան նավթ, որքան հարմար կգտնի, ասում է Կրուտիխինը։ Վերելուծաբանը ընդգծում է, նման քայլը բնականաբար կնվազեցնի նավթի միջազգային գները։ Հետևաբար նավթի արդյունահանման բարձր ծախսեր ունեցող երկրները, այդ թվում Ռուսաստանը և ՀԱՄՆ-ն, որոշ ժամանակ կտուժեն։ Օրինակ, հավանականությունը, որ նման գների պայմաններում ամերիկյան ընկերությունները կսկսեն նավթի արդյունահանման նոր նախագծեր, մոտ է զրոյին։ Ռուսական նավթը կարող է ընդհանրապես անհետանալ շուկայից, Ռուսաստանը կդադարի Սաուդյան Արաբիայի և որոշ այլ երկրների մրցակից լինել։ Կրուտիխինը նկատեց, որ Brent նավթի 1 բարելի գինն այսօր տատանվում է $70 շրջակայքում։ Իհարկե, սա բացասաբար կանրադառնա Ռուսաստանի բյուջեի վրա, հատկապես հաշվի առնելով, որ ռուսական Urals-ի գները ավելի ցածր են։ Ճիշտ է, այն չի ազդի Կրեմլի ռազմական ծախսերի վրա, բայց ինչպես միշտ հարվածելու է սոցիալական հատվածին, որի համար արդեն փշրանքներ են մնացել, ինչը իր հերթին բացասաբար կանրադառնա ազգային բարեկեցության հիմնադրամի պաշարների վրա։ Սա նշանակում է, որ ստիպված են լինելու փող տպել, ինչը կբերի գնաճի։ Անշուշտ դժվար է կանխատեսել, թե ինչ կլինի նավթի համաշխարհային գների հետ, սակայն աշխարհում տնտեսական վիճակն այնպիսին է, որ սև ոսկու գները գնում են անկման, ասում է տնտեսական մեկնաբան Սեմյոն Նովոպրուտսկին։ Սակայն մեծ պատերազմը մերձավոր արևելքում կամ Իրանի կողմից Հորմուզի նեղուցի փակումը, որը աշխարհին նավթ մատակարարելու հիմնական ուղիներից է, կարող են նպաստել նավթի գների բարձրացմանը, նույնիսկ համաշխարհային տնտեսության փոքր աճի դեպքում, ասում է Նովոպրուտսկին։ Մեր զրուցակցի խոսքով մյուս կողմից նավթի գների անկումը դժվար թե մոտ ապագայում էական ազդեցություն թողնի պատերազմ վարելու Կրեմլի կարողության վրա, քանի որ ռուսական նավթային ընկերությունները շարունակում են շահութաբեր մնալ բարելի դիմաց $10-$15 գների պարագայում, սակայն պետ բյուջե հոսքերը անհամեմատ կկրճատվեն։ Սեմյոն Նովոպրուտսկին նույնպես այն կարծիքին էր, որ նման զարգացման պարագայում Ռուսաստանի կառավարությանը այլ ելք չի մնա, քան փող տպել, ինչը կբերի գնաճի արագացման և մարդկանց կենսամակարդակի անկման։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։